Եվրասիա համագործակցություն հիմնադրամը ներկայացնում է հոդված 27 արտահայտման ազատություն հաղորդաշարը։ Հաղորդման հավանավորն է Նիդերլանդների թագավորության արտաքին գործերի նախարարությունը։ Բարև ձեզ։ Եթերում է հոդված 27 արտահայտման ազատություն հաղորդաշարը։ Այսօր մենք կքննարկենք մի թեմա, որը Հայաստանում վերջերս շատ ակտուալացել է։ Թվում է, թե այդ թեման չպիտի այդպիսի հակասական վերաբերմունք առաջացներ։ Խոսքը գնում է հանդուրժողականության մասին։ Սա հին հայկական բառ է, հասկացություն է, արժեք է, և բոլոր հասարակությունները, համամարտկային արժեք է, բոլոր հասարակությունները պիտի հանդուրժող լինեն, որովհետև եթե մարդիկ միմյանց նկատմամբ հանդուրժող չեղան, իրար հետ չեն կարողանա ապրել, գործանել և զարգացնել իրենց հասարակությունները։ Եվ երբ այդ տեսակետից ես նայում, այդ բառի վերաբերյալ առանձնապես տարբեր կարծիքներ չկան։ Սակայն Հայաստանը միջազգային ասպարեզում է գտնվում, զարգանում է քաղաքական, տնտեսական, մշակութային, կրթական կապեր է զարգացնում, հատկապես Եվրոպայի հետ, Եվրոպայի միության հետ և ընդհանրապես Արևմուտքի հետ։ Եվ ահա, երբ այդ բառը գալիս է այնտեղից և թարգմանաբար կոչվում է տոլերանտություն, կարծես հատուկ իր նկատմամբ անհարտուժողականություն ծնի Հայաստանի հասարակության որոշ խավերի մեջ։ Եկեք հասկանանք, թե ինչն է պատճառը, որ դա այդպես է տեղի ունենում։ Եվ առաջին հարց ուզում եմ ուղղել Լուսինեին, որովհետև Լուսինեն այժմ հենց հետազոտություն է անում հանդուրժողականության վերաբերյալ Հայաստանում։ Լուսինե, ինչպես են սահմանում հանդուրժողականությունը ընդհանրապես։ Կարծում եմ, հանդուրժողականությունը մի կատեգորիա է, որը սահմանելու համար պետք է հստակեցվի համատեքստը։ Որովհետև իրականում մեր լեզվամտածողության մեջ այն շատ հաճախ նույնացվում կամ շփոթում են այլ նմանատիպ հասկացությունների հետ, ինչպիսին է հարմարվելը, ինչ-որ մի բանին դիմանալը, նույնիսկ անտարբերությանը երբեմն։ Այդ պատճառով էլ հանդուրժողականության սահմանները բավականին բազմակողմանի են, երբեմն իրար հակասող։ Բայց եթե իմ սուբյեկտիվ տեսակետն ասեմ որպես հետազոտողի, ապա հանդուրժողականությունը մի հասկացություն է, որը ավելի չափելի ու սահմանելի է դառնում, եթե դիտում ենք այն բազմազանության համատեքստում։ Կամ, ինչպես որոշ փորձագետներ են ասում, մեծամասնություն, փոքրամասնություն տիրույթում։ Որովհետև իրականում հանդուրժողականությունը այս տեսանկյունից ենթադրում է որոշակի նորմեր, համակեցության կանոններ, որոնք նախադրյալ են առողջ հասարակություն կառուցելու համար, և որում մարդու իրավունքների իրացումը և սահմանադրական իրավունքների իրացումը դառնում է հնարավոր։ Բացի դրանից, կարծում եմ, հանդուրժողականությունը, այսպես ավելի լայն, կարելի է սահմանել որպես ներդաշնակություն բազմազանության մեջ, որը ենթադրում է հարգալից վերաբերմունք այլի տեսակետի, կենսակերպի, ազգային կրոնական պատկանելության նկատմամբ։ Եվ կարծում եմ, այս իմաստով ամենատեղին և դիպուկ մեջբերումը, որ կարելի անել, որը ես անձամբ շատ սիրում եմ, դա Վալզերի խոսքն է, որ հանդուրժողականությունը տարբերությունները դարձնում է հնարավոր, իսկ տարբերությունները հանդուրժողականություն դարձնում են անհրաժեշտ կամ հակառակը։ Շատ լավ, այսինքն կարելի ասել պարոն Ղազարյանին ուղեմ հարցը, որովհետև նա իր գործունեության բնույթով անընդհատ առնչվում է այդ հարցին իրավական տեսակետից, կարելի է ասել, որ այժմյան այն դեպքերը, որոնք Հայաստանում տեղի են ունենում առնչվող հանդուրժողականությանը կամ դրա խախտմանը, պայմանավորված են Հայաստանի նոր իրադրությամբ, նոր զարգացմամբ, այսինքն առաջներում խորհրդային միության ժամանակ եւ այլն այդ խնդիրները չկային, գոյություն չունեին։ Դե պայմանավորված է մեզ թեկուզ արտահայտվելու ազատության առկայության, որ խորհրդային Հայաստանում չկար, պայմանավորված է քաղաքական գործոններով, որտեղ իմ կարծիքով, ես հետևում եմ դատական պրոցեսներին, իմ կարծիքով մեծ մասը հրահրվում է հանդուրժողականության դեպքերը, և հրահրվում են, այո, հրահրվում են առանձին քաղաքական ֆրակցիաների կողմից, հրահրվում են
այս թեկուս բազմազանության երթը, որ կար, դա ամբողջովին աղավաղվեց դրա միտքը և հրավրվել է կոնկրետ քաղաքական որևէ քաղաքական ուժի կողմից։ Այսինքն երթն է հրավիրվել, թե աղավաղ։ Ոչ, երթի նկատմամբ հակաերթը, այսինքն երթի նկատմամբ այդ անհանդուրժողականության դրսևորումը, որը մենք տեսանք, թե ինչպես եղավ երիտասարդների կողմից։ Մաքուր երև մեր ակցենտը ձեռագիրը, որ դա ինչ քաղաքական ուժ է դրա հետևը կանաց, հիմա եթե քաղաքական ուժի անունն ասեմ, ինձ կանչեն դատարան վիրավորանք կամ զրպարտության հիմքով, դրա համար ես ստիպած չեմ ասում։ Ինչևէ, այդ ցանկալի է, որ շատ կներեք, բայց շատ ավելի ցանկալի է, եթե թեման քննարկում ենք, շատ ավելի ցանկալի է կոնկրետացված հասցեական։ Ես չեմ կարող ասել, չեմ կարող կոնկրետ հասցե ասել, որովհետև ես որպես իրավաբան պետք է փաստական տվյալ ունեմ ձեռքին, եթե մենք իրավաբանությունից ենք խոսում, բայց մենք միայն այստեղ իրավաբանությունից չենք խոսել, և կրկին, եթե ես ասեմ այդ քաղաքական ուժի անունը, ինձ անմիջապես հայց կգա դատարանից, որ դուք հրավիրում եք դատարան, որտեղ հրապարակային հայտարարություն եք կատարել կոնկրետ իրավաբանական անձի նկատմամբ կամ որևէ անձի նկատմամբ։ Ինչո՞ւ, մենք երևույթի մասին ենք խոսում, ոչ թե անձանց անձանց մասին։ Ես ասեմ, իրավաբանում ես ապսում ձևակերպում, ինչ է անհանդուրժողականություն, դա տարբերակված մոտեցում, օգտվում եմ նախադեպերից։ Օրինակ, երբ որ պարտվեց կյանքի խոս կազմակերպությունը դատարանում, որը բոլոր պարամետրով պետք է որ շահեր, և օրենց դրական, և դատական պրակտիկա, և ընդհանուր հանրային կարծիքով, ես տեսնում եմ, որ այստեղ նույնպես տարբերակված մոտեցում ցուցաբերում է։ Կներեք, հանրային կարծիքով կյանքի խոսքը ինչու պիտի շահեր, դա մի քիչ տարօրինակ կարող է հնչել, որովհետև հանրային կարծիքը երևի թե հիմնականում ավելի քննադատաբար է, չէ՞, տրամադրված այդ ուղղությամբ։ Քննադատաբար տրամադրված էր այն դերասանուհու նկատմամբ, նրա վարքագծի նկատմամբ, որը բոլորովին կապ չուներ կյանքի խոս կրոնական կազմակերպության հետ։ Ուղղակի այդ ուժերը արհեստական կապ ստեղծեցին այս երկու անձնավորության կազմակերպության միջև, որտեղ այդպես պետք էր։ Եվ դատարան տվեց կյանքի խոսքը, հա, այդ հարցում։ Կյանքի խոսքը դիմեց և պարտվեց։ Պետք է որ շահեր, բոլոր պարամետրով արդեն կար նախադեպային իրավունք ձևավորված, դատարանների կողմից պետք էր բոլոր պարամետրով շահեր, բայց պարտվեց։ Եվ դա իմ համար զարմանալի էր, որ մենք կարող ենք այդքան առաջ գնալ, որ այդ աշխարհի անհանդուրժողականություն դրսևորենք նույնիսկ ակնհայտորեն շահող կամ ակնհայտորեն տեղընծող խախտման դեպքում մենք բոլորովին հարություն աշխարհի այլ որոշում կարողանանք դատարաններից փոկել։ Սա իսկապես պետք է ահազանգող է։ Շատ լավ, խնդրի եմ Իզաբելա, ինչու՞։ Ես ճիշտ ասած չեմ ուզում գիտական ձևակերպում տալ, որովհետև շատ տեղակ չեմ, ինձ համար մի բան կա, որ իմ կարծիքով հանդուրժողականություն բառը, թե հայերենում և թե օրինակ նույն անգլերենում, որ tolerance բառնա, չի բնութագրում իրական այն ինչ որ մենք դնում ենք, այն ինչ որ մենք ես պատկերացնում եմ հանդուրժողականության տակ, որովհետև հանդուրժել նշանակում է, որ դու ինչ որ բարձր դիրքում ես գտնվում և մնացածին հանդուրժում ես։ Նույնը tolerance կամ tolerate բառնա, որ I tolerate, ես թույլ եմ տալիս, որ դա տեղի ունենա։ Իրականում կարծում եմ, որ դա սխալ տերմին է և ժամանակ ընթացքում միգուցե փոխվի և բազմազանություն բառը ավելի միգուցե ճիշտ է կամ այլ բառեր պետք է գտնվեն այդ երևույթը բնութագրելու համար, որտեղ դա մեծամասնության և փոքրամասնության, ես միանշանակ համաձայն եմ, հարաբերությունների խնդիր է, որ թե սովետական միության ժամանակ աղել, թե դրանից առաջ, և թե հիվա և միշտ լինելու է, երբ մեծամասնությունը լինի կրոնական մեծամասնություն, ազգային մեծամասնություն, քաղաքական մեծամասնություն, ցանկացած մեծամասնություն, փորձում է իր պարզապես մեծամասնության իրավունքը կիրառելով ճնշի այլ փոքրամասնությունից, և այդ մեծամասնությունը ձևավորվում է շատ անգամ ի ծնե, ի բնե, այսինքն դա բնական մեծամասնությունն է, մենաշնորի նման մի բան է, այսինքն մենք ապրում ենք մի երկրում, որտեղ մեծամասնությունը օրինակ հայ առաքելական է, և մարդը ի ծնե իրեն դասում է այդ մեծամասնությանը, այն մարդը անհատը, ով որ համարձակվում է լինել փոքրամասնության հետ, ավտոմատ ստանում է պիտակ, կարող է լինել հակառակ, ասենք ես կարող եմ ապրել արաբական Սիրայում և լինել հայ իմ ծնունդով, նույն հայ առաքելականը, լինել ընդեղ փոքրամասնություն և նույն ձևով ավտոմատ ձևով ճնշվել։ Իսկ եթե հիմա փոխենք, ասենք եթե հայաստանցին հայը, էթնիկ հայը սևամորտների նկատմամբ է անհանդուրժողականություն դրսևորում, նրանք մեծամասնություն են, փոքրամասնություն չեն։ Դիմա երկրի մասին է խոսքը գնում, այսինքն մի բան էլ կա կարևոր, որ եթե մենք մարդու իրավունքների տեսակետից ենք դրան նայում, ոչ թե ինչ-որ
այլ պատկերացումներից, ապա միանշանակ է, որ մարդ հարաբերությունների հարթության մեջ, դու կարող ես ցանկացած մարդու սիրել, չսիրել, ատել, կարող է դուրդ գա, չգա, դա քո իրավունքն է, սիրել կամ չսիրել, բայց եթե խոսքը գնում է մարդու իրավունքների տեսակետից, դա միշտ պետության և անհատի միջև հարաբերություններն է, իսկ պետությունը չի կարող իր քաղաքացիների հանդեպ խտրական վերաբերմունք ունենալ։ Շատ լավ, մենք առայժմ խոսում ենք սոցիալական տեսակետից, իրավական տեսակետից և մարդու իրավունքների տեսակետը Իզաբելան մեջ բերեց։ Քանի որ հիմա մենք ունենք փոքրիկ ընդմիջում, դրանից հետո մեր խոսակցությունը կշարունակենք։ Պարոն Մանուկյան, ուզում եք ինչ-որ բան ավելացնեք Իզաբելայի ասածին։ Դեք, ես փորձել եմ այլ կողմից նայել։ Հանդուրժողականությունը ընդհանուր որպես համամարդկային արժեք խիստ կարևոր է, բայց մի մեծ վախ ունեմ իբրև Հայաստանում ապրող մարդ։ Հայաստանում հանդուրժողականությունը ինքնին շատ հաճախ դառնում է անհանդուրժողականության կարևոր դրսևորը։ Արան, երբ որ հիշատակում է բազմազանության երթը, ընդունում եմ, բազմազանության երթը տեղի ունեցավ այս տարի շատ միտումնավոր։ Երբ որ Արան ասում է հակադիր երթը քաղաքական ուժի կողմից էր դրդված, չգիտեմ ումի նկատի ունի Արան։ Իսկ միտումնավոր ինչ է նշանակում։ Որովհետև այդ օրերի մթնոլորտը, քննարկումներ, այդ ծոմակի պատմությունը, եւ ինքը շատ կազմակերպած էր, որտեղ բազմազանություն երևույթը, որ ինքնին կարևոր է, Հայաստանը տարիներ շարունակ գործել է բազմազանության ինստիտուտ, Armenian Diversity Institute, բայց երբևէ նման ցուցադրական այդպիսի ինստիտուտի մասին ես ճիշտ ասած չեմ լսել, ես հետաքրքրված եմ ԶԼՄ-ների բազմազանության։ Չէ, ընդհանուր բազմազանության։ Ընդհանուր բազմազանության ապրոպապյանը չկա։ Շատ քարոշություն անելով տեղի ունի։ Լավ, բայց ես ուզում եմ հասկանամ, ցանկացած միջոցառում կազմակերպվում է, չէ՞։ Ցանկացած միջոցառում կազմակերպվում է, չէ՞, այդպես չի լինում, որ միջոցառումը մեկ էլ հանկարծ ծլեց։ Նույնիսկ շարժումները, ասենք, էկոլոգիական։ Ես դրա համար եմ ասում, երբ որ այդ հանդուրժողականություն ասելով այդ երթը կազմակերպվում է, հակառակ երթը, որը դեմ էին, ասում է, որ հետևում կար քաղաքական ուժ, ես ինչի պետք է բացառեմ, որ այդ բազմազանության երթը ևս կազմակերպված է որևէ քաղաքական շրջանակում։ Դա պետք է լինի, դա պետք է լինի։ Ինչքան որ օրենքի շրջանակում, բայց ի՞նչն է խնդիրը, որևէ մեկը այդ տեսակետ ունեցող, եթե փոքրամասնությունը ինչ-որ ակցիա անում, այդ տեսակետ ունեցողի որևէ քայլը դիտվում է իբրև անհանդուրժողականության դրսևորում։ Ես դրա մասին չեմ խոսում, ես խոսում ընդհանրապես մարդու իրավունքների մասին խոսում ենք, կարևոր է ոչ թե բովանդակությունը, այլ ձևը, այսինքն մատուցման եղանակը։ Այդ մարդիկ, ովքեր հակակարողություն են անմասպես, իրենք իրավունք ունեն դա անելու։ Ես իրավունք ունեմ քաղաքապետարան դեմը կանել և բողոքը արտահայտել այն տրանսվեստիտների վերաբերյալ։ Ես դրա իրավունք ունեմ, որ նրանք քաղաքի բանուկ միջավայրում են շարժում, բայց ես դա պետք կարող եմ անել լրությամբ կամ որևէ պլակատ ձեռքս պարզելով կանգնելով այնտեղ, բայց ես չեմ կարող ասել դուք պետք է այս երկրում չապրեք, դուք ձեզ պետք է վառել, ձեզ պետք է, այսինքն ստե մատուցման եղանակի մեջ է, երբ որ այդ հակայերթը դրսևորվեց նման լոզուններով, ես հասկացա, որ հետո ուժեր են, եթե ուժերը չլինեին, լրիվ համաձայն եմ, բայց թույլ տվեք շարունակել։ Այդ բազմազանության երթի կամ այսպես ասեմ սկզնապաճառներից մեկը, այդ հայտի պատմությունը, ծոմակը, դուք էլ իրավաբանեք, երբ որ հավաքում է մամուլի ասուլիս, ասում է երկիր մեդիա հեռուստաընկերությունն է սադրիչը, երկիր մեդիա հեռուստաընկերությունը սադրել է, որ իմ ակումբը վառեն, անհանդուրժողականություն ես կարող եմ դիտել արդյոք։ Իհարկե, իրավունք ունեք դատարանի դիմել։ Եկեք ուրեմն անհանդուրժողականության դրսևորում համարենք եւ փոքրամասն եւ, բայց այ հենց դա է, ես ուզում նշեի, այստեղ կա մի կոնցեպտուալ հարց, որին կանդրադառնանք, հենց փոքրամասն շատ հաճախ մեծամասնության անունից հանդուրժողականների դեմ ինչ որ քայլեր անողները ասում են, որ իրենք զգում են անհանդուրժողականություն փոքրամասնության կողմից։ Եկեք մտածենք, արդյոք դա հնարավոր է թե ոչ, բայց Տիկին Ստեփանյանը ինչ որ բաներ ուզում ասեր։ Ես ուզում եմ ավելացնել, որ հաճախ այդ անհանդուրժողականության դրսևորումները կապված են անտեղյակության հետ, չիմացության հետ։ Եթե չեմ սխալվում, մայիսի 2-րդ տասնօրյակին էր այդ օրը, որը մշակութային բազմազանության համաշխարհային օր էր,
Եվ դա ամենևին գեյ պարադ չէր, ինչպես փորձեցին ներկայացնել այդ փոքրիկ հակա երթը, որ կազմակերպվեց, եւ ի վերջո այնտեղ նույնիսկ ծեց կրտուքի պահեր եղան, Civilnet-ի օպերատորները ֆիքսել էին դա, եւ դա տհաճ էր տեսնել, թե ինչպես երիտասարդներ, շատ երիտասարդ տարիքի տղաներ, աղջիկներ գնացեք Բաքու եւ այլն, նրանք բողոքում էին մի բանի դեմ, որը այդ պահին չկար։ Խոսքը մշակութային բազմազանության մասին էր։ Բայց հակաերթը Կարելի է մի հատ կոնցեպտուալ բան ասեմ։ Այլ առհասարակ այդ հանդուրժողականության տարբեր երկրներում տարբեր սահմաններ կա, հա, օրինակ Ամերիկայում կա հայտնի սահմանադրության առաջին ուղումը, հա, չգիտեմ հայրը ինչպես է ճիշտ ասել, որը որ ըստ էության թույլ է տալիս ցանկացած անգամ Կուկլուս կլանի գոյությունը, հա։ Եվրոպայում դա անհնար է, Եվրոպայում օրենքներով սահմանափակված է, սա չես կարող ասել, նա չես կարող, եւ իրենք չեն էլ պատկերացնում, որ կարող ես ֆաշիստական գրականություն տպել Ամերիկան, ոչ ոք իրավունք չունի քեզ արգելելու, եւ իմաստը ասենց է, գաղափարի դեմ պայքարը գաղափարով։ Հիմա մեկը ես կարծում եմ, որ շատ լավ է, թող լինել եւ գեյ պարադներ, թող լինի դրա դեմ պարադներ, թող մի լրատվամիջոց դա գովերգի, ուրիշ լրատվամիջոց դա քննադատի, բայց այդ ամենը պետք է լինի օրենքի սահմաններում։ Այնքան ժամանակ միջև օրենքը չեն խախտում, սրանք կամ սրանք թող գոյություն ունենան, ինչի՞ չէ։ Շատ դա։ Լիլիկը Civilnet-ի շտրեց։ Լիլիկը Civilnet-ի շտրեց։ Հիմա ես հակառակն եմ, ես փորձել եմ նաև ի վերջո բոլորս այդ բոլոր այսպես ասեմ փոքրամասնությունը շատ տանջված, ճնշված մի դասակարգ ենք համարում։ Լավ, Civilnet-ի եթերում Կարեն Հակոբյանը, եթե չեմ սխալվում, Կարեն Հակոբյանը, երբ որ փոքր սերական փոքրամասնություններին քննադատողներին ֆաշիստ է համարում, հետամնաց է համարում, համարեմ, որ Կարեն Հակոբյանը պայմանական եմ ասում, անուն ազգանունը կարող է սխալվել, նույն ձևի անհանդուրժող է։ Այդ օրը մաքում բազմազանության օր նշվեց, որևէ մեկը բողոքի ձայն բարձրացրել չէ, բայց այն երթը, որը կազմակերպեց, շատ հստակ սադրանք է, շատ հստակ սադրանք էր, 3 օր առաջ չէր տեղեկացված, 4 օր առաջ չէր տեղեկացված, ես լրատվամիջոցում եմ աշխատում, որը ստանում ամբողջ օրը հաղորդագրություններ, այդ երթը վերջին պահին հայտարարվել, որտեղ շատ հստակ կարևոր սադրանք էր, որ հետո այն ինչ որ աներ ծոմակը Շվեդիայի անհանդուրժողականության սահմանը, որն է ծոմակի ասած հետո, ասենք անկեղծ լինենք, ասենք, եթե ինքը իր ստատուսում դրել այդ հայտարարությունը Facebook-ում, նույնը ինչ կանգնես Արշակունյաց Բողոտայի վրա պլակատը ձեռքիդ եւ գրես այս երկիրը այդպիսի երկիր է, դու այդ արտահայտվելու ազատությունում ես, բայց եթե հանցակազմ չկա, եթե կա հանցակազմ, դա արդեն բաժանման գիծն է, այդ երիտասարդների շատերը այդ ժամանակ արդեն քրեորեն հետապնդելի արարք են կատարում, նրանք ատելություն սերմանող խոսք էին հրապարականորեն տարածում, այլ բան է, որ մեր իրապա մարմինները քրական հետապնդում չեն իրականացնում, եկեղեցու սպասավորը հերոստատեսիամբ ատելություն սերմանող խոսք է ասում, Ստեփան Դանիելյան զգուշացնում, ասում է, հենց հիմա դու հանցագործն ես կատարում, մի արա դա, նա չի ընկալում, ինչու, որովհետև նա ունի երաշխիք, որ չի դատապարտվում։ Ես կհասկանամ Ստեփանին, բայց Ստեփանին կհասկանամ այն դեպքում, որ ինքը նույն ձևի հրապարակայինորեն դատապարտի Եսայի նկատմամբ բռնությունը, այնինչ որ եղավ հարավարեմտյան թաղամասում, կհասկանամ, կհասկանամ, եթե այդ նույն իրավապաշտպան կազմակերպությունները դատապարտեն հայ առաքելական եկեղեցու որևէ հովին նկատմամբ հարձակումը, այնինչ որ կատարվում է, միոպը պետք է դրսևորի իրեն, առաջերտին պետական իրավասու մարմինը պետք է իր պոզիտիվ պարտավորությունը կատարի, այն է հարուցել քրեական գոր ԶԼՄ-ից ստացված ատելություն սերմանը խոսքի ման վրա, որը չի արվում։ Մեկը բոլորի սկսեցինք նրանից ցանկացած հանդուրժողականություն, ինչպես կարելի է սահմանել։ Այսինքն շատ կարևոր է, մենք հանդուրժողականությունը դիտում ենք առանձին անհատների ու անձանց մակարդակում քննարկվելիք որպես ինչ որ երևույթ, թե մենք ընդհանուր երևույթի հանդեպ հանդուրժողականության կամ անհանդուրժողականության մասին ենք խոսում, որտեղ կարծում եմ առանձին անհատների վարքային դրսևորումները բավական փաստարկներ չեն, եւ հետո եթե ասում եք բազմազանության երթը հատուկ այդ օրերին արվեց, ապա ինչու է այդ ամենը շարունակում եւ ինչու է հիմա տեղի ունենում Պարադա ֆիլմի հետ կապված այդ միջոցառումը, որը դարձյալ վկայում է այն մասին, որ Հայաստանում չպետք է որևէ բան հուշի ոչ հետերոնորմատիվ պարադիգմայի մասին, այսինքն հանդերձ դուրսի մասին։ Լավ, ես կարևոր հարցեր են քննարկում, բայց ես ուզում եմ հենց Լուսինեի ասացի հիման վրա մի հատ մեր վիդեոնյութը դիտենք եւ հետո շարունակենք, որովհետեւ մենք խոսում ենք
մեկ անհատական մակարդակից, մենք մեկ հասարակական կամ պետական մակարդակից։ Այս վիդեոնյութը ես կասեի գրեթե ամբողջությամբ զուտ անհատական մակարդակից է արված։ Եկեք նայենք, տեսնենք ինչ է ասում ժողովուրդը, որին հարցրել են այդ հարցը։ Ձեր կարծիքով ինչ է հանդուրժողականությունը եւ արդյոք պետք է հանդուրժող լինել։ Բնավորության գից երևի, որ պիտի իրոք այս կյանքում պիտի հանդուրժող լինես, որ շահես, պարտադիր է։ Ես կարծում եմ, որ պետք է լինել հանդուրժողական, վստահ եմ։ Պետք է լինել, որտեղ հենց ինքը Աստվածաշունչն է այդ մասին ասում, որ մարդիկ եւ ներողամիտ պիտի լինեն եւ հանդուրժող։ Ես գտնում եմ, որ միշտ չէ, որ պիտի հանդուրժող լինես։ Հանդուրժող լինելուց հարգում ես ուրիշի իրավունքները։ Ամենամեծը պետք է հանդուրժող լինել, հակառակ դեպքում ողակի չարժի հասարակության մեջ ապրել։ Եթե սերենք մենք կարոզում Հայաստանում քրիստոնեներ գրենք, ուրեմն պետք է հանդուրժող լինենք։ Իսկ հանդուրժեք, եթե ձեր ընտանիքի անդամներից որևէ մեկը ամուսնանա ադրբեջանցու կամ թուրքի հետ։ Նշանակ ոչ։ Միանշանակ։ Արդեն ազգային խնդիր է, չէ։ Եթե միջև ոդքերի ծայրը սիրարված լինի, ստիպված եմ հարգելու նրա իրավունքը։ Ցանկացած օտար ազգու հետ չեմ հանդուրժի։ Չէ, չէ, ես չեմ կարծում, չէ, իհարկե ոչ։ Դրական չի վերաբերվել, բայց գտնում եմ, որ Աստված բոլորին էլ ստեղծել է մարդ։ Լինի ինչ ազգի ուզում առնի, բայց անձամբ իմ ընտանիքի ոչ մի անդամին եւ իմ հայ ոչ մի աղջկան կամ երիտասարդին խորհուրդ չի տա այլ ազգիի հետ։ Ես նացիոնալիստ չեմ այդ հարցով։ Ես շատ հեշտ եմ նայում այդ հարցին։ Մարդը մարդ ամենում։ Ես փորձում եմ տենց վերաբերվել այդ հարցին։ Գլխից կխփեի։ Չլինի, մենք հայ ենք։ Եթե պարզեք, որ ձեր ընկերներից որևէ մեկը միասեռական է, կշարունակեք նրա հետ շփվել։ Չէ։ Մեր ազգի մենտալիտետի մեջ չկա դա։ Այդ հարցում ես ռասիստ եմ, այդ մի բանը վերջերս հասկացել եմ։ Շփումս չեմ խզի, միանշանակ, դա ինձ թվում է կկոտրի իրեն, հա, ու ընդհանրապես դա բնականաբար հիվանդություն է։ Կշարունակի եւ սրտանց Աստծուն կխնդրեի, որպեսի փոխվի։ Այդ հարցերում ընդհանրապես հանդուրժել պետք չէ։ Դրանք ուղղակի ազատության անվանտակ մտցնում են այդ այլասերությունները մեր նման երկրները քանդելու համար։ Դա ուղղակի ավանդույթով ապրող երկրները քանդելու համար է, որ զուլվի այդ ընդհանուր Ալան Դալեսյան ծրագիրն է, էլի, որ իրականացումը մեր նման փոքր երկրներում։ Այո, իհարկե, որ դա 21-րդ դարն է դա։ Դե մարդը մնում է մարդ եւ այդ իր ճակատագիրն է, ես այդպես եմ նայում։ Շփումը շատ ժամանակ կլինի, էլի իրավունքները հարգելով, բայց այսպես չեմ բանում խրախուսում այդ բանը։ Եթե պարզեիք, որ ձեր հարևանի ընտանիքը Եհովայի վկաներ են, ապա կթողեք, որ ձեր երեխան շփվի նրանց երեխաների հետ։ Միանշանակ ոչ։ Չէ, ինձ թվում է չենք շփվի արդեն, որտեղ իրենք անընդհատ փորձում են մարդկանց կլանեն դեպի իրանց։ Իհարկե ոչ։ Երևի չէ։ Միանշանակ չէ, այդ մեկը հաստատ չէ։ Եհովայի վկաները, ախ, իրանք խաված մարդիկ են, մենք իրանք պետք չի պիտի չհանդուրժենք, նենց չի, որ մենք պիտի իրանք շատ սիրենք, ոչ էլ, բայց պիտի հալածենք։ Ուղղակի նրանց պիտի սիրով դարձի բերենք դեպի իրանք մայր եկեղեցի, հայ առաքելական Սուրբ եկեղեցի։ Եթե ինքը ինձ չգա քարոզի իր քարոզը, ուրեմն նորմալ է, շփում է։ Թույլ չեմ տա, որ նա իր իրավունքները տարածի, իր կրոնը տարածի իմ ընտանիքի անդամների որևէ մեկի նկատմամբ։ Նախկինում ես իրանց չէի սիրում, բացահայտ ցույց էի տալիս, բայց հիմա սրտանց ես իրանց սիրում եմ, ասեմ Աստված թող բացի ձեր հոգու աչքերը, տեսնելու ճիշտը։ Իրանք իրանց մեջ շատ մարդիկ կա, որ ճիշտ ասուն են փնտրում, պարզապես մոլորված են։ Մեր խոսակցությունը շարունակենք հաշվի առնելով այս կարծիքների բազմազանությունը եւ մոտեցումների տարբերությունները։ Շատ հետաքրքիր էր, որովհետև ամենասկզբում բոլորը ասում էին, այո, իհարկե, ես հանդուրժող եմ, բայց հենց արդեն կոնկրետ հարցը դրվում էր, արդեն պարզվում էր, որ մարդը դժվարություն ունի հանդուրժելու հետ։ Բայց ինչից է դա գալիս, գուցե մենք փորձենք հասկանալ, իսկ ինչից է դա գալիս։ Այս Աբելան ասում է, որ Հայաստանը բավական մոնոլիթ երկիր է, այսինքն բոլորիս հայտնի, այստեղ միայն հայեր են ապրում, դարավոր պատմություն ունենք եւ այլն, եւ այլն, ունենք մեր արժեհամակարգը, եւ որքանով է արդյոք, ասենք, ճիշտ, որ ունենալով եկեղեցի, որը դարերով պահել է մեր ինքնությունը, այսօր մենք այդպես շատ հանգիստ հեշտությամբ թույլ ենք տալիս, որ մեր տանը տիրություն անեն ուրիշները, այսպես ասեմ մի քիչ։ Ասենք հենց այդ աղանդավորների նկատմամբ, օրինակ, անձամբ ես չեմ կարող շատ հանդուրժող լինել, երբ նրանք զբաղվում են հոգևորսությամբ։ Գիտեք, ամենամարդ ինքը կարող է դավանել, մենք ունենք խղճի ազատություն, հասկանալի է, բայց հոգևորսությամբ զբաղվել կարելի է։
Այս հարց եմ տալիս իմ զրուցակիցներին։ Արգելված եմ։ Գիտեք ինչ, բայց ոչ մի ձևակերպում կներեք, ես աստվածաբանության ֆակուլտետն եմ ավարտել։ Երկար զբաղվել եմ կրոնի հարցերով եւ այլն։ Օրենքաշնորհ հոգեվարչությունը արգելվում է, բայց ոչ մի բացատրություն չկա, թե ինչ բան է հոգեվարչություն։ Եթե հայ արգելական եկեղեցու սպասավորը հերոստատեսությամբ քարոզ է տանում, դա հոգեվարչություն է թե ոչ, ոչ քարոզ է։ Եթե նույն քարոզը տանում է չգիտեմ, X բողոքականը, դա համարվում է հոգեվարչություն։ Այսինքն այդ սահմանը կրեք, ես ամեն ինչին նայում իրավական տեսակետից։ Ինձ համար դա է կարևոր։ Եթե իրավական տեսակետից մարդը հանցանք է գործում, դատեք, պատժեք, փակեք օրենքի շրջանակում։ Եթե հանցանք չկա դրա մեջ, ամեն մարդ ազատ է լինել այն ինչ ինքը ուզում է, եւ Քրիստոս ասել է՝ գնացեք եւ քարոզեք զամենայն հեթանոսից եւ մկրտեցեք նրան։ Այսինքն քարոզ անելը դա ցանկացած քրիստոնեական դոնոմինացիայի սրբազան պատասխանատվությունն է։ Եվ ոչ քրիստոնեական նույնպես։ Ու մնացածը, չգիտեմ, չեմ կարող ասել, բայց քարոզ անելը դա ուղիղ Քրիստոսի կողմից տրված պատվերա։ Գնացեք, քարոզեք։ Հիմա եթե Պողոսնա քարոզում կարելի է, եթե Պետրոսնա քարոզում չի կարելի։ Այ հարցը այդտեղ է։ Ոչ, Հայաստանի Հանրապետության սահմանադրություն կա։ Հայ առաքելական եկեղեցու կարգավիճակի հարց կա։ Ինչ կա։ Բայց լիրիկի ասած, ես դեպ գիտեմ, քանաքերում, կոնկրետ դեպ, տղան պատրաստ էր սպանել մորը։ Պարզվի պատճառով մայրը այդ տղայի երեխաներին տանում էր քարոզի Եհովայի վկայի։ Երեխաները, որոնց տատը տանում էր քարոզի, եւ դրանք շատ-շատ են, երբ որ դուռը թակում են ամեն վարկյան, երբ որ հստակ գիտեն հասարակատերերի, երբ որ այդ նույն կազմակերպությունները ընտրություններին են խառնվում, կամ չէ փաստը։ Գիտեք, ես ուզում եմ մի բան ասեմ, իմ դուռը շատ հաճախ թակում են եւ ամենաանպատեհ պահերին, ջրաչափը նայելու համար։ Այ այստեղս է հասցրել։ Բայց դե չեմ մորթելու, հա, այդ մարդուն։ Ուրեմն ինչ որ բան պիտի արվի դրա վերաբերյալ։ Այսինքն եւ մյուս հարցը, հոգեվորսություն։ Երբ երեխան ծնվում է, հիշու՞մ եք առաջ այդպիսի ավանդույթ կար, կոչվում էր բաշեքյարթմա։ Հա, երեխան ծնվում էր, իսկ ույն նրան ինչ որ մեկի հետ նշանում էին եւ հետո ամուսնանում էին, երբ որ մեծանում էին։ Հետո հասկացան, որ սխալ է առանց իր կամքը հարցնելու նշանել ուրիշի հետ։ Բայց երբ երեխան ծնվում է, հիմնականում ով որ կրոնին պատկանում է, ես չեմ ուզում ակրոների միջև խտրական, ով որ կրոնին պատկանում է, չի սպասում, որ այդ երեխան դառնա մեծահասակ, իսկ ույն այդ կրոնի արարողությունն է անում երեխայի նկատմամբ։ Կարող է արդյոք ինչ որ ժամանակ գալ, երբ ասեն թող մարդը մեծանա, դառնա մեծահասակ, որովհետև արդյոք դա հոգե նույնիսկ որսություն էլ չի, այլ հոգե պարտադրանք չէ, երբ փոքրիկին միանգամից այն ծեսին են նվիրում, որը ծնողների ծեսն է եղել։ Դա կարծես կրոնական հավատամքներից։ Մեր եկեղեցին ասում է, ինչպես այլ ավանդական եկեղեցիներ, որ մկրտությունը դա ամենակարևոր խորհուրդն է, եւ ցանկացած հավատացյալ քրիստոնյա ինքը իր հավատից ելնելով իր երեխային մկրտում է։ Բողոքական տրադիցիան ասում է հակառակը, պետք է երեխան մեծանա, կարծեմ անգամ տարիք կա, եւ ինքը որոշում կայացնի, ուզում է նա մկրտվել թե ոչ։ Դա այնքան երեխայի հավատքից չի ելնում ապագա, այնքան ծնողների հավատքից։ Եթե դու ուղադավան քրիստոնյա ես, դա քեզ համար բնական երևույթ է երեխային մանկահասակ մկրտել։ Եթե երեխային մկրտում են երեխա տարիքում, իսկ հետո ավելի տարեց տարիքում գալիս է հոգևորսը եւ փորձում է նրան հոգևորսալ, նրա հակազդեցությունը արդյոք նրանից չի բխում, որ արդեն իրադրությունը միացել է։ Մենք մտնում ենք հանդուրժողականության ամենակարևոր էլեմենտներից մեկին, դա այլընտրանքն է։ Այսինքն պետությունը պետք է դաշտը եւ իրավական եւ սոցիալական եւ կենսաձևը մարդկանց այնպես կառուցի, որպեսզի միշտ այլընտրանքի հնարավորություն լինի։ Օրինակ, եթե ընտանիքը չի ուզում, որպեսզի երեխան մասնակցի հայ առաքելական սուրբ եկեղեցու դավանաբանության պատմության առարկային, դա չի նշանակում, որ պետք է պատժել, պետք է երեխայի գնահատականները իջնի, պետք է փորձել դարձի բերել եւ այլ եւ այլ, այլ պետք է այլընտրանք տա դպրոցը համակարգելու հնարավորություն տա կամ չմասնակցի առանց բացասական հետևանքի, կամ էլ այլ առարկայի մասնակցի։ Հասա ժողովրդավարական պետություն կլինի, այսինքն միշտ պետք է այլընտրանք լինի։ Բայացանի գործով ինչու՞։ Պետության մեջ կնեք նման առարկա դպրոցում չի կարող լինել։ Ինչ առարկա։ Դավանաբանություն։ Կարող է լինել կրոնների պատմություն։ Այո, կրոնի պատմություն, դա կարող լինել դավանաբանություն առարկա դպրոցում։ Առարկան այդպես չի ճանաչվում, հայ եկեղեցու պատմություն։ Այո, բայց կարող է պատմության այդ անվանտը կարող է դավանաբանություն, բայց դա մի եկեղեցու պատմություն։ Ինչո՞ւ է քիչ առաջ հարցազրույց տվածներից մեկի, որ ասեց 21-րդ դարը, թե 21-րդ դարում կարելի է հոմոսեքսուալիստ լինել։
մենք վերանում ենք, մենք վերանում ենք մի իրավիճակից, մենք հիմա նկարանումը տեղի է ունենում Երևան քաղաքի Շենգավիթ համայնքում, մենք կարծես մոռանում ենք դա, կարծես մոռանում ենք, որ ի վերջո մենք խոսում ենք մի եկեղեցու մասին, հայ առաքելական սուրբ եկեղեցու մասին, որը մի ամբողջ ժողովրդի պատմություն է ուղեկցել։ Մենք դոմինանտ դերունի թող այդպես էլ մնա, ոչ մեկը չի վիճարկում դա, բայց այն մարդիկ, երբ որ խոսում են, նրանք ասում էին, խոսում են շատ բնավորության, ասում է բնավորություն պետք է լինի, ոչ, դա կենսաձև պետք է լինի, այսինքն սոցիումի մասն է խոսքը, այ մեր ժողովուրդը միշտ շփոթում է, դու պետք է դուրս գաս եւ փողոցում ապրելակերպի մեջ պետք է երեխային դասիրակել, թե ինչպես պետք է ապրի եւ ոչ թե ինչ բնավորությունա պետք է մեր դասիրակի։ Եվ վերջապես մի բան ասեմ, շատ եմ զարմանում, որ հենց մեր ազգն է անհանդուրժող ազգը, որովհետև մենք մի ազգ ենք, որը կեսցալ միշտ ապրել դրսում եւ դրսում միշտ հաջողություններ ենք ունեցել, որտեղ ունեցել ենք դպրոց, եկեղեցի։ Այսինքն մեր նկատմամբ հանդուրժող են եղել բացի բացառիկ ցեղասպանության եւ այլ դեպքերի։ Սպարտելու պայմաններից մեկը այն էր, նախապայման, որ ինքը անհանդուրժողականության դրսևորեց եւ բոլոր Գերմանիան ինչը պատվեց երկրորդ աշխարհամարտը։ Անհանդուրժողականության պատճառով բոլոր ֆիզիկոսները լքեցին երկիրը, ատոմային ռումբի գաղտնիքը տարան իրենց հետ։ Այդպես էլ կարելի ասել։ Չէ, դա մեկնաբանություններից մեկ այնպես որ գոնե մեր ժողովուրդը պետք է հանդուրժողականություն դրսևորի, որը կարողացել է դրսում ծաղկել, գոյատևել եւ տալ տաղաններ, որովհետեւ մյուս ազգերը եղել են հանդուրժող մեր նկատմամբ։ Լուսինե, խնդրեմ, ուզում եմ ես ուզում եի վերադառնալ նրան, որ 21-րդ դարը եւ ինչպես ասացիք, անգամ հնարավոր է նույն ասերականությունը, իսկ ունեք փաստեր, որ նույն ասարականությունը միայն այս դարին բնորոշ երևույթ է երբևէ չի եղել։ Ինտերվյուերներից մեկը ասաց։ Չէ, պարզապես ես լսեցի այսպես, որ ուրեմն թույլատրելի է նաև դա այս դարում։ Իրականում ես կարծում եմ, որ այն, որ մենք գլոբալացման ինտենսիվ փուլում ենք, դա փաստ է, որից մենք չենք կարող խուսափել, նույնիսկ ավելին ասեմ, եթե 80-ականներին դեռևս քննարկումներ գիտական գնում էին գլոբալիզացիայի ազդեցության հետ կապված, ապա հիմա արդեն այսպես է հարց դրված, ինչ նոր բան կա գլոբալիզացիայի հետ կապված, այսինքն ինչ նոր մարտահրավերներ կան, եւ այն որ համամարտկային արժեքներ են տարածվում, դա ինձ թվում է բնական է, օրինաչափ է, բայց մյուս կողմից, երբ որ մենք ստանում ենք այսպիսի ռեակցիա, որ եվրոպական արժեքներն են բերում մեզ փաթաթում, ես կարծում եմ, այստեղ կհամաձայնեմ, որ ցածր իրազեկվածության առաջին հերթին խնդիր կա, եւ ես մոտ 2 տարի առաջ նախաձեռնել էի հետազոտություն քանակական հենց նույն ասերականություն երևույթի վերաբերյալ ընկալումները հասկանալու համար, ինչպիսի միֆեր կան, ինչ գիտեն մարդիկ, եւ պատկերացրեք 800 ռեսպոնդենտից, չհաշված, որ մոտ 80-ն էլ կտրուկ հրաժարվեցին մասնակցել թեման իմանալով, 800-ից բավականին մեծ մասը նախ ինֆորմացիա հիմնական աղբյուր նշում է հեռուստատեսությունը, հետո լավագույն դեպքում ընկերներ, հարևաններ, երկրորդն էլ նշեր իր համար գոյություն չունի որպես ինֆորմացիայի հուսալի աղբյուր գիրքը, ավելի հուսալի աղբյուրները, ինչպիսի կարող է լինել որոշակի թերթերը կամ այլ մասմեդիան, որովհետև TV-ին մենք գիտենք, որ գոնե նույն ասերականության վերաբերյալ շատ հաճախ խեղաթյուրված հաղորդումներ է մատուցում, կամ դա դարձնում է ток շոուի թեմա, կամ Հայաստանի ժողովրդի 80%-ը մինչև հիմա հիմնական նրանց աղբյուրը ինֆորմացիայի դա հեռուստատեսությունն է, բայց երբ հարցնում ես, իդեպ տեսանյութը շատ օրինաչափ մի բան ցույց տվեց, երբ մարդուն հարցնում ես ընդհանրական այսպիսի մի հարց, հանդուրժող ես թե ոչ, շատ դեպքերում հնչում է դրական պատասխան, հանդուրժող եմ, բայց բավական է դա հասնի իր մտերիմին, այսինքն ինքը պատկերացնի, որ դա ինչ որ մի հեռավոր երկրում կամ իրենց հեռու տեղ ունեցող մի բան չի, այլ կոնկրետ իր կյանքին կարող է առնչվել, միանգամից առաջանում է սոցիալական դիստանցիա։ Շատ լավ, ես մի հարց եմ ուզում տալ, որովհետև այնտեղ մի կին ասաց հայ ադրբեջանցի կամ թուրք փեսա կամ ազգական ձեռք բերելու, հա, ազգական ձեռք բերելու վերաբերյալ ասաց, չէ, սա ազգային հարց է։ Ինչ էր նա ուզում ասել, իմ կարծիքով, ուզում էր ասել, ազգի անվտանգությանն է բախվում։ Եվ ինձ թվում է, այդ թեզը շատ հաճախ է առաջ քաշվում, եւ այստեղ էլ է մոտավորապես այդպես հնչում, որ օրինակ ես, չգիտեմ, ինձ բավական հանդուրժող մարդ եմ համարում, բայց եթե ինձ ասեին, գիտես ինչ, դու որ ծնվում ես, դու պիտի ունենաս հնարավորություն հայերեն լսելու, ռուսերեն, անգլերեն, ֆրանսերեն, գերմաներեն, որ ինքդ որոշես, թե քո մայր լեզուն որն ես ուզում, որ լինի։ Ես
այդքան հանդուրժող չեմ, համարում եմ, որ երեխան, որը ծնվում է, պիտի, իհարկե լավ է, որ մի քանի լեզու միանգամից սովորի, բայց պիտի մայրենի լեզուն անպայման ունենա։ Հիմա իրոք կա արդյոք այդ հարցը, որ եթե մեծամասնությունը որոշակի դավանանքի է պատկանում, որոշակի լեզվով է խոսում, և սակայն անհանդուրժողականություն է դրսևորում փոքրամասնությունների նկատմամբ, և այնպիսի անհանդուրժողականություն, որում այդ փոքրամասնություններին ինքը մեղադրում է անհանդուրժող լինելու մեջ մեծամասնության նկատմամբ, արդյոք դա չի վկայում նրա մասին, որ ժողովրդի հոգեբանության մեջ անվտանգության հարցը կա, նրանք դեռևս զգում են, որ կարող է քայքայվել, քանդվել պետությունը, հասարակությունը, և այդ պատճառով է այդ ռեակցիան տեղի ունենում։ Այ դրա վերաբերյալ ու կուզեի, որ Իզաբելլան ինչ-որ բան ասեր դրա վերաբերյալ, որտեմ գիտեմ համաձայն չպիտի լինի։ Չէ, ես ճիշտ ասած մի քանի հարցություն եմ տեսնում այս հարցի մեջ, եթե կարելի մի փոքր բացատրեմ։ Առաջին հարցությունը դա մարդ-մարդ հարաբերություններն է, և հենց մարդու անձնական պատկերացումները ամեն ինչի մասին։ Հիմա օրինակի համար ես ինքս լինելով իմ կարծիքով բավականին հանդուրժող այլ կրոնների մարդկանց հանդեպ, ես ինքս իմ երեխային մանուկ, շատ մանուկ հասակում մկրտել եմ, որովհետև դա ելնում է իմ անձնական հավատից, և ես ունեմ իմ պատկերացումը, թե կրոնի մասին, թե հայրաքելական եկեղեցի, թե լեզվի, թե ես ով եմ ինքս, ինձ համար։ Դա մեկ։ Երկրորդը դա հասարակությունը, և հասարակության մասին ասում է Լիլիթը խոսեց արդեն, և միգուցե խոսի հասարակության մեջ տեղի ունեցող տարբեր պրոցեսների մասին, բայց ամենակարևորը դա երրորդ հարթությունը, դա պետություն և անհատ հարաբերությունները։ Եվ եթե ես որպես անհատ կարող եմ լինել հայրաքելական դավանորդ, կարող եմ երեխայս մկրտել, կարող եմ հայրեն խոսել տանը միայն և այլն, լինելով վաղը պետական չինովնիկ, ես իրավունք չունեմ ելնել իմ անձնական, կրոնական, դավանաբանական, լեզվային, ազգային պատկերացումների։ Այսինքն, եթե չինովնիկ ես, իրավունք չունես քո երեխային մկրտել։ Չէ, եթե դու չինովնիկ ես, դու որպես մարդ ինչ ուզում ես արա, բայց դու իրավունք չունես Եհովայի վկաներին հալածել զուտ այն պատճառով, որ դու հայրաքելական ես, դու իրավունք չունես նույնասեռականներին քարկոծել կամ զրկել նրանց ինչ որ իրավունքներ զույն այն պատճառով, որ դու հետերոսեքսուալ ես։ Պետության դերը, և դա մեխն է իմ կարծիքով այս ամբողջ խոսակցությամբ, պետության դերն է ազատ շուկա, ազատ տարածք, ազատ հնարավորություններ հավասար տալ բոլոր մարդկանց, բոլոր անհատներին և քո երկրի քաղաքացիներին, անկախ նրանց կրոնից, հեռից, մարդը պետք է պետության կողմից իրենց պաշտպանված կար։ Եթե իմ հարևանը ինչ չի սիրում, դա պետության խնդիրը չի, իմ ու իմ հարևանի խնդիրն է։ Եթե հասարակության մեջ ես ինձ լավ չեմ զգում, դա էլ մեծ առումով պետությունը կարող է և պետք է նպաստավոր պայմաններ ստեղծել։ Գեղամ ինչ-որ բան է ուզում ասի։ Գիտեք, կարծիքն է ստեղծում, որ մեր հասարակությունը անհանդուրժող է։ Մենք Հայաստանի Հանրապետություն ենք, որտեղ ադրբեջանցիները մի քանի 100,000 են ապրել։ Մի մոռացեք, ապրել են շատ լավ, Արարատյան դաշտավայրում են ապրել և շատ նորմալ են ապրել։ Ուրիշ հարց 88-ից քաղաքական փոփոխություններ։ Մենք Հայաստանի Հանրապետություն ենք, որտեղ ապրում են քրդեր, ապրում են եզդիներ, թվով միգուցե ոչ շատ, բայց նրանց ազգային պատկանելության հետ կապված Հայաստանի Հանրապետությունում երբեք խնդիր չի եղել։ Քեմ ջան, երկու տարբեր բան է, մի բան է, որ մենք որպես հասարակություն կարող շատ հանդուրժող ենք, բայց մեր պետությունը չի կիրառում հավասար հնարավորություն, չի տալիս բոլոր քաղաքացիներին։ Համաձայն չեմ, մեր պետությունը եթե անհանդուրժող լիներ 3-4 օր առաջ բլոգերային տիրույթի քննարկում ասեմ, 3-4 օր առաջ կյանքի խոսք աղանդի հետևորդ շատ-շատ երկիշների պետությունը փող չէր վճարի և չէր բարձրացնի բեմ երկը։ Եթե մարդուրյանքներ տեսանկյունից ենք խոսում, այստեղ կա մի կոնցեպտուալ մոտեցում, դա սոցիալական սուր պահանջ հասկացումն է, այսինքն այն ինչ որ ասում է Գեղամը, եթե մեծամասնությունը գտնում է, որ չպետք է, պետք է սահմանափակվի փոքրամասնության իրավունքները, և կա սոցիալական հասարակական սուր պահանջ, մարդուրյանքները դա թույլ է տալիս, բայց սահմանափակելու եղանակն է կարևոր, այսինքն ոչ թե բացարձակ արգելք, այլ ընտրանք, այսինքն եթե չի ուզում, որ այս բազմազանության երթը քաղաքի բանուկ միջավայրում լինի, որովհետև մեծամասնությունը չի ուզում, դու չես կարող բացարձակապես արգելել, քաղաքապետանը չի կարող ընդհանրապես արգելել, քաղաքապետանը կարող է ասել, դու կարող ես անել այս ինչ մասում, որտեղ մեծամասնությունը չկա կամ ավելի շարժը բնակության ավելի քիչ է, դա կլինի հանդուրժողականություն, դա կլինի համաչափ մոտեցում, իսկ բացարձակ արգելել կամ
սպառնալ, որ քեզ կվրընդենք Հայաստանից կամ տունդ կվառենք, եւ դա ինքնադատաստան է։ Շնորհակալություն։ Ես ինչպես եմ ուզում եզրափակել, ինձ թվում է, անհանդուրժողականությունը ոչ թե այն է, երբ անհատն է դրսևորում անհանդուրժողականություն, եւ ինձ թվում է, որ պետությունը օրինական մակարդակի վրա, ինչպես նաեւ որոշակի գործառույթներում անհանդուրժողականություն չի դրսևորում։ Ինձ թվում է, Հայաստանի հասարակության անհանդուրժողականության հետ առնչվող խնդիրը այլ է, որ մարդիկ օգտագործում են ազգ, պետություն եւ այլ հեղինակություններ, որպեսզի իրենց անհանդուրժողականությունը դրսևորեն։ Այսինքն, եթե ես ասում եմ, որ գիտեք ինչ, ես սևահայերներին չեմ սիրում, ու իմ ընկերների բարեկամներին ասում եմ, դե ես այդպիսի մի տարօրինակ անձնավորություն եմ։ Բայց երբ ես ասում եմ, որ մեր ազգը, ազգովին պիտի գլուխը ներկի դեղին, որովհետև սևահայերները շատ վատ բան են, կամ ասում եմ, ազգի անունից մենք դարեր ի վեր չենք սիրել սևահայերներին, այդտեղ է, ինձ թվում է, խնդիրը առաջանում։ Ես առաջարկում եմ, որ մենք քարոզչություններին դիմադրենք, չընդունենք քարոզները եւ քարոզչությունները, որտեղից էլ կան, եւ ինքներս ինքնուրույն կերպով վերլուծենք դրանք եւ տեսնենք, թե ինչ կարծիք պիտի մենք ունենանք, ինչ հարցերում լինենք հանդուրժող, իսկ ինչ հարցերում էլ անհանդուրժող, օրինակ ոչիրագործության նկատմամբ պիտի լինենք անհանդուրժող։ Շնորհակալություն, կհանդիպենք։ Հաղորդումը պատրաստվել է Նիդերլանդների թագավորության արտաքին գործերի նախարարության աջակցությամբ։ Հաղորդման բովանդակության համար պատասխանատու է Եվրասիա համագործակցություն հիմնադրամը։ Այստեղ արտահայտված տեսակետները պարտադիր չէ, որ համընկնեն Նիդերլանդների թագավորության արտաքին գործերի նախարարության տեսակետներին։